Ռուսական գազ ապրանքանիշի Գազել Next մոդելն է Երևանի կենտրոնում։ Բեռնատարի տեխնիկական բնութագրերը թույլ են տալիս մայրաքաղաքի փոքր կենտրոն մտնել անգամ ցերեկային ժամերին, երբ բեռնատարերի համար սահմանափակումներ են գործում։ Գազել Next-ը ներկայացված է սարքավորումների հայաստանյան ամենամեծ ցուցահանդեսին Լիզինգ Էքսպոյին։ Ընկերության տաղավարում գազ ապրանքանիշի հայաստանյան շուկայում արդեն հայտնի և նոր մոդելներ են։ Мы представляем уже привычные Մենք ներկայացնում ենք արդեն սովորական դարձած Gazelle Next մոդելների շարքը, ինչպես նաև նոր արտադրանք Gazelle Sobel NN-ը։ Այս մեքենայի հիմնական առավելությունը անկասկած նրա արտաքին տեսքն է, ժամանակակից ոճային դիզայնը, նաև մանևրելու ունակությունը, այսինքն շրջադարձի շառավիղը համեմատելի է մարդատար ավտոմեքենայի հետ։ Նաև խնայողությունը, այս մեքենայի վառելիքի միջին սպառումը 5,9 լիտր է, ինչը զգալիորեն նվազեցնում է շահագործման ծախսը, ինչպես նաև կարգավորումների մի քանի տարբերակ ունի։ Различные варианты настроек։ Տվյալ մեքենան հագեցվածությամբ չի զիջում արտասահմանյան արտադրության որևէ այլ մեքենայի, մի բան էլ ավել կոմպլեկտավորումով է ներկայացված։ Ունի կոնդիցիոներ, двухзонный климат-контроль, տաքացվող նստատեղեր, որը առաջին հերթին անհրաժեշտ է ցանկացած վարորդի համար։ Հա, շատ ու շատ գրպանիկներով հագեցված է վերևում, կողքերը, որը եւս շատ անհրաժեշտ է երկար ճանապարհներ գնալու համար։ Գազ ապրանքանիշի մոդելները Հայաստանում արդեն լայնորեն կիրառվում են թե բիզնեսի կողմից, թե մասնավոր հատվածում։ Наверное, большинство жителей Армении знают. Կարծում եմ, Հայաստանի բնակիչների մեծ մասը ծանոթ է Գազել ավտոմեքենային, այսինքն մեր մեքենան նոր արտադրանք չէ։ Սա մեքենա է, որն իրեն դրսևորել է որպես հուսալի ընկեր, որն ունակ է լուծել բիզնես գործընկերների ամենաբարդ խնդիրները։ Մենք նաև ունենք զարգացած դիլերային ցանց, կազմակերպված է պահեստամասերի մատակարարման շղթան։ Այսինքն, անգամ եթե մեր մեքենաներին մի բան պատահի, դուք ցանկացած պահի կարող եք դրանք նորոգել։ Комплектующих. То есть на наших автомобилях, если даже что-то случится, вы в любой момент без проблем можете их отремонтировать. Հայաստանում ռուսական գազ ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչը Կարկոմ ավտոընկերությունն է։ Այն առաջարկում է կոմերցիոն ու մասնագիտացված տրանսպորտային միջոցների լայն տեսականի։ Մեքենաները հարմարեցված են նաև մեր ճանապարհների համար, քանի որ տարիներ շարունակ գազ ավտոմեքենաները աշխատելով ստեղ, Հայաստանի Հանրապետությունում, գործարանի կողմից ադապտացվել են նաև մեր ճանապարհներին, հաշվի առնելով բոլոր առանձնահատկությունները մեր երկրի, թե լեռնային, թե հարթավայրային հատվածներում աշխատելու համար։ Երևանում ընթացող եռօրյա Լիզինգ Էքսպոյի այցելուների համար Կարկոմ ավտոն գազ ապրանքանիշի այս մոդելները ձեռք բերելու հատուկ պայմաններ է առաջարկում։ Տրամադրում ենք հատուկ գներ, կարող ենք կնքել պայմանագրեր, տեղում վաճառքներ կազմակերպել։ Մեր գործընկերներից Ագբա լիզինգը նույնիսկ առաջարկում է առաջի տարվա համար կասկո անվճար տրամադրում, իսկ մեր ընկերությունն էլ առաջարկում է գազաբալոնային համակարգի տեղադրում ամբողջությամբ անվճար։ Լիզինգ Էքսպոն Երևանի Մերիդիան կենտրոնում կշարունակվի մինչև ապրիլի 20-ը։